Մսամթերքի վերամշակման օպերատորի արտադրական գործընթացը կասեցվել է քրիտիկական անհամապատասխանությունների պատճառով, Պարենի ազգային գործակալությունն է ասել։ Ստացված ցանուցման հիման վրա սննդի ազգային գործակալության Թբիլիսի քաղաքային ծառայության տեսչական խմբերը ստուգումներ են իրականացրել Թբիլիսի քաղաքում Ժենտի թիվ 2 հասցեում գտնվող մսամթերքի վերամշակման գործարանում, որը գործել է Պարենի ազգային գործակալության շրջանցմամբ առանց օրենքով ճանաչվելու։ Այս մասին տեղեկությունը տարածել է հենց Պարենի ազգային գործակալությունը։ Ըստ նրանց, ձեռնարկությունում հայտնաբերվել են քրիտիկական անհամապատասխանություններ, այդ թվում սանիտարահիգենիկ նորմերի, սննդամթերքի արտադրության, տեխնոլոգիական գործընթացի, մակնիշման և հետագծելիության կանոնների խախտումներ։